թուրքերը ինչ ասեցին։ Ասում է, ասենք են, ով էր ասել, հա, այն, որ Հայաստանը եւ Թուրքիան կարող են արդեն բացել սահմանը։ Տեսաք ինչ ասեց Թուրքիան, ասեց մինչեւ չանեք Ադրբեջանի բոլոր պահանջները, ոչ մի բան չի լինելու։ Ոչ մի բան։ Ասենք, հետաքրքիր է էլի, սրանք ինչ ուղեղով, սրանք, ես ուզում եմ սրանց կերածից ուտել կամ ծխածից ծխել, որ հասկանամ, թե սրանք ընդհանրապես ինչով են մտածում, էլի։ Ինչով են մտածում, էլի։ Ինձ թվում է, սրանց գլուխ ուրիշ տեղ է։ Սրանց գլխով պետք է զբաղվի պրոկտոլոգը։ Ես չեմ հասկանում, ասենք, սրանք ես հասկանում եմ, որ նիկոլականները, Ժողջանը, Ժեխափտիրը, ադրբեջանական մամուլ, թուրքական մամուլ չի ուսումնասիրում, բացարձակ չեն կարդում, իրանք նիկոլական ժեխնյուսերի միջից դուրս չեն գալիս, ենթադրում են, որ իրանք շատ հպարտ ու հզոր երկրի քաղաքացի են, բայց լավ, սրանք խո գիտեն իրանք ուր են տանում մեր երկիրը։